Ձեր հարցադրման մեջ կան հստական ճշտություններ, ես երբևէ քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ չեմ եղել, վերածնվող Հայաստան կուսակցությունը իմ առաջին կուսակցությունն է, որին ես երբևէ անդամագրվել եմ։ Երկրորդը, երեք կարծում եմ բավարար չափով անդադարձ կատարվել է եւ իմ կողմից եւ իմ գործընկերների կողմից, ինչպես նաեւ կուսակցության նախագահի կողմից, այստեղ շատ երկար բան ասելու չկա, ուղղակի պետք է հստակ արձանագրել, որ Սյունիքը ներկայացնող պատգամավորները այլևս մաս չեն կազմում վերածնվող Հայաստան կուսակցությանը, միևնույն ժամանակ հանդիսանում են Հայաստան խմբակցության անդամներ։ Այն միֆը կամ այն իլյուզիաները, որոնք որոշ մարդիկ տածում են առ այն, որ Հայաստան խմբակցությունը կազմակերպվում է, իրականությանը չի համապատասխանում, ես եւ Արտուր Սարգսյան, ինչպես նաեւ Վահե Հակոբյանը շարունակում ենք լինել Հայաստան խմբակցության անդամներ, պահպանում են գործընկերությունը, հարաբերությունները, ուղղակի այլևս ես եւ Արտուր Սարգսյանը լինելով պատգամավորներ, բացառապես հանդիսանում ենք Հայաստան խմբակցության պատգամավորներ, բայց ոչ վերածնվող Հայաստան կուսակցության։ Ասում եք հենց Սյունիքը ներկայացնող պատգամավորները։ Որովհետեւ մենք երկուսս ենք, հա, որովհետեւ մենք երկուսս ենք այդտեղից դուրս եկել։ Քանի դեռ մեր երկրում կան ներքաղաքական իրականում լարված իրավիճակ եւ արտաքին լրջագույն մարտահրավերներ, ես կարծում եմ այս պահին տեղին չէ ներթիմային որոշակի տարաձայնությունների մասին բարձրաձայնել։ Ես կարծում եմ իրականում պահը կգա, օրը կգա դրա մասին խոսելու, բայց հենց այսօր ես նպատակահարմար չեմ գտնում դրանց մասին շատ ավելի մանրամասնելու։ Ուղղակի հարցանակրենք, որ մենք դուրս ենք եկել կուսակցությունից, բայց հանդիսանում ենք Հայաստան խմբակցության անդամներ, Հայաստան խմբակցությունը կուռ է եւ շարունակում է իր գործունեությունը, ինչպես եւ նախկինում։ Այսինքն անհրաժեշտության դեպքում այն գործունեությունը, որ տեսել եք եւ իմ կողմից, եւ իմ գործընկերների կողմից շարունակվել է, ուղղակի արդեն Հայաստան խմբակցության ֆորմատի ներքո եւ ոչ թե վերածնվող Հայաստանի։ Կապեն այս կուսակցությունների որ քրեական գործերի դեպք նաեւ Վահե Հակոբյանի անունն է շրջանառվում, որ լավապահը պետք է մտի խորհրդարան։ Բացարձակ որևէ կապ չունեն, որովհետեւ եւ իմ եւ Արտուր Սարգսյանի մասով կարող եմ ասել, որ մեր այսպես ասենք կուսակցության ղեկավարի հետ համագործակցությունը որոշ ժամանակ առաջ է դադարեցվել, ուղղակի պաշտոնապես այն դադարեցվել է մեկ ամսից այդ ժամկետներում, բայց դա որևէ կերպ կապ չունի ինչ որ քրեական հետապնդումների, որովհետև մենք գիտենք, որ այս իշխանությունը ջանք ու երա չեն խնայում քրեական ապօրինի քրեական հետապնդումներ իրականացնել քաղաքական գործիչների նկատմամբ։ Այդպիսի գործերը բազմաթիվ են, եւ ես Վահե Հակոբյանի գործն առանձին չեմ ուզում դիտարկել, դրանք բազմաթիվ են, ինչպես նաեւ մյուս գործընկերների նկատմամբ նման քրեական հետապնդումներ գոյություն ունեմ։ Այսինքն, ստեղ ընդհանրապես ուղիղ կապ խնդրում եմ չտեսնել։ Մամուլում նաև հրապարակումներ կան, որ Հայաստան խմբակցությունից պատգամավորներ գցել լինեն, որ մանդատները վայր կդնեն, արդյոք նման բան կա թե ոչ։ Տեսեք, տեսականորեն որևէ բան հնարավոր չի բացառել, բայց նման քննարկում, կոնկրետ քննարկում խմբակցության ներսում մինչ այս պահը չի քննարկվել, չի եղել։ Դրա մասին կարծում եմ, եթե լինեն առանձին պատգամավորներ հանդես կգան, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ միջև այս պահը խմբակցության ներսում նման քննարկում տեղի չի ունեցել։ Վահե Հակոբյանի մասին էր խոսում, որ նաևս կարող է մանդատը վայր դնել, եւ այսօր էլ մամուլում տեղեկություններ կար, որ վերածնվող Հայաստան կուսակցությունը կարող է փլուզվել։ Հանի մանդատը պահելու չպահելու հարցը կարծում եմ ինձ հասցեագրված չպետք է լինի, այդ հարցին պետք է ինքը պարոն Հակոբյանը անդրադառնա։ Կուսակցությանը ես մեկ անգամ անդրադարձել եմ, որ կուսակցեն Սյունիքի թևն է առանձնացել։ Այո, ես, Արթուր Սարգսյանը, Արուշ Արուշանյանը եւ դրանից էլ առաջ Մանվել Փարամազյանը դուրս ենք եկել կուսակցությունից, եւ ես այստեղ ուղղակի ուզում եմ արձանագրել, որ Սյունիքյան թևն է դուրս եկել, բայց կուսակցությունը որպես այդպիսի գոյություն ունի իհարկե։ Ես փոքրինչ առաջ խոսեցի հարգելի գործընկեր, որ սրանք ներթիմային խնդիրներ են, լրջագույն գաղափարական տարաձայնություններ չունենք, որովհետև մենք երկուսս էլ կարծում ենք ու համոզված ենք, որ այս իշխանությունների հերացումով հնարավոր կլինի երկնկայունություն բերել, եւ նաեւ աշխարհակաղակական ինչ որ կոնտեքստ չկա այս հարցի հետ կապված, հետեւաբար ներթիմային խնդիրները ես կարծում եմ այս համատեքստում ճիշտ չի բարձրաձայնել։ Տեղեկությունները, որ նաեւ այսօր ազգային ժողովի նախագահն ասաց, մալծվելու է այս, եւ ասում է, որ ինքը ունի հստակ աղբյուրներ այս խոսակցությունների մեջ, չկա ճշմարտություն։ Դե իհարկե դա պարզապես թեթև ծիծաղ է առաջացնում, որովհետեւ նորից եմ ուզում շեշտադրել, Հայաստան խմբակցությունը կուռ է, Հայաստան խմբակցությունը կա, եւ անկախ այն հանգամանքից ես կամ Արտուր Սարգսյանը դուրս ենք եկել վերածնվող Հայաստան կուսակցությունից, մենք շարունակում ենք լինել խմբակցության անդամներ, ինչպես նախկինում, եւ այստեղ որևէ փոփոխություն չկա, այսքան եմ ուզում հանգարցանագրել։ Գործատուի եւ աշխատողների փոխհարաբերությունները ինչ նկատի ուներ, ովքեր են այդպես նման մանը եւ էժան
ման ոչ բովանդակային քննարկումներին մասնակից լինել։ Խորհրդարան վերադառնալու հետ կապված տարաձայնություններ եղել են թիմում։ Տեսեք, խորհրդարան վերադառնալը կարծում եմ ճշգրիտ ձևակերպում չէ, որովհետև մենք խորհրդարանական գործիքակազմը որոշակյորեն օգտագործել ենք նաև այն ժամանակահատվածում, որ գտնվել ենք փողոցային պայքարի մեջ։ Այստեղ խոսքը վերաբերում էր ուղղակի նիստերի դահլիճ վերադառնալ չվերադառնալուն, այստեղ էլ երբ անհրաժեշտությունը լինում է խոսք հնչեցնելու, մենք այդ գործիքակազմից եւս օգտվում ենք, ընդհանրապես այսքան է։ Ի վերջո մեր խմբակցությունը կազմված է հասուն եւ քաղաքական հստակ անցյալ ունեցող մարդկանցից։ Մենք ուսապարկային տրամաբանությամբ չենք առաջնորդվում եւ մի կետից հրահանգներով չէ, որ առաջնորդվում ենք։ Եվ բնական է, որ դիսկուրսի եւ քննարկումների արդյունքում եղել են մարդիկ, ովքեր տարբեր կարծիքներ են ունեցել, բայց ես խնդրում եմ, որ մենք առաջնորդվենք Հայաստան խմբակցության կողմից ընդունված դիրքորոշմամբ, այնը իրականացնել այն աշխատանքները, որ մենք հիմա իրականացնում ենք։